քննադատություն առանց փաստերի ամենահեշտ եւ ամենաանխոցելի քննադատությունը։ Փորձեմ ներկայացնել ինչի։ Դուք ասում եք, օրինակ, հա, կամ չեմ ուզենա անուններով ասեմ, ինձ թվում է Էրոստատի տուրներից ինձ լավ գիտեմ դրանց։ Լավ կլինի անուններով ասեք։ Ես կուզեի, որ դուք առանց վախենալու անուններ։ Չէ, վախի բան չկա, որովհետև ես ինչ որ ասում եմ, ես խոսում եմ ընդհանրական երևույթների հետ, եթե դուք ուսումնասիրեք այս խորհրդանը այն եզակիներից է, որտեղ ընդդիմության ամենայն դպս մեր հանձնաժողովում միշտ մասնագիտական։ Նաև որտեղ ընդդիմության ներկայացուցիչին ծեծում են։ Որին ի դեպ Արտակ Մանուկյանը նաև հարվածում է։ Ես որպես պատգամավոր Արտակ Մանուկյանը ամենահանգիստ, ամենաինտելեկտուալ, ամենակշռադատված պատգամավորներից մեկը հունից դուրս է գալիս եւ մեջքից հարվածում է Էդմոն Մարուկյանին։ Էդմոն Մարուկյանը ասում է, որ դա տղամարդկային քայլ չէր տղամարդու կողմից։ Բայց տեսեք, դուք ինքներդ արդեն կարծես թե մեդիա մանիպուլյացիաների զոհ եք դարձել։ Ըստ էության արդեն Սասուն Միքայլյանին բռնել էին եւ ինքը իրանից հանդարտեցրել են եւ վտանգ չէր ներկայացնում եւ ինքը ցածկոտելով գալիս է տարիքով ավակ մարդուն հարվածում է ոտքով։ Ինչպես է դա գնահատում։ Սա էլ է այսպես պատգամավորին հարիր արար։ Առաջարկում եմ խորհրդարանական, այսպես ասած, շոուից անցնենք իրական խորհրդարանական քննարկում։ Մոտենում է Աշունը։ Հայաստանին ինչ է սպառնում։ Բոլոր կանխատեսումներով 21 թվականի համար Հայաստանի Հանրապետությունը մեր Հարավկովկասյան այս տարածաշրջանում ամենամեծ տնտեսական աճն է ունենալու եւ սա ուղղակի թվեր չեն։ Փորձեմ ներկայացնել, որ միայն դրական, այսպես գեղեցիկ բաների մասին եք խոսում, բայց այնպես չասացի։ Ասեք, բացականն էլ փորձեմ ներկայացնել։ Ես տեսնում եմ այն, ինչը որ կարծում եմ տեսանելի է նաև անձն աշկով։ Ես հիմա չեմ խոսում արդյոք այնպիսի տնտեսական խնդիր, որը օրինակ կառավարության համար գնում են Աստծո մոտ եւ իրենց երկրի մասին հարցնում են, երբ լավ կլինի, Հայաստանի մասին Աստված ասում է, այդ ժամանակ ես չեմ լինի։ Հիմա արդյոք մենք կլինենք հյուսիս հարավի կառուցման ավարտին։ Կարծում եմ մենք հասելով, եթե դուք նկատում եք, օրինակ անձամբ ֆիզիկական գործունեությունը, ես վստահ եմ, որ ես կտեսնեմ հյուսիս հարավի ավարտը։ Հայաստանը կարող է արդյոք լաստանավ ունենալ կամ նույնիսկ նավահանգեսնի փոքր ավելի ճող պատկերացնենք Սև ծովին։ Հայաստանը կարող է քննարկել Իրանի հետ Իրան-Հայաստան երկաթուղու կառուցումը։ Խոսքը օդի մեջ խոսելու մասին չի, այլ հստակ նստել թուղթու գրիչով խոսել։ Հայաստանը կարող է նույն ճանապարհների առումով միանալ Մետաքսի մեծ ճանապարհին, մեկ գոտի մեկ ճանապարհ։ Կարող է թե չի կարող, արվում է թե չի արվում, խոսքը դրանց մասին է։ Սրանք ամեն ինչը ունի պահի ընտրության ժամանակաշրջան։ Եթե դուք չլինեիք իշխանության ներկայացուցիչ եւ պատգամավոր, ձեզ երջանիկ կզգայեք Հայաստանը։ Եթե ես քաղաքական խոհանոց Նայիրի Հոխիկյանի հետ բաց չթողնեք երացող քաղաքական զրույցը IM Media-ի եթերում։